Այսօր Երևանում բողոքի ակցիա են անցկացրել ընդդեմ կանանց հանդեպ բռնության կոալիցիայի անդամները, որոնք բաց դատավարություն են պահանջել Սկեսրոջ կողմից դաշնաբար ծեցի ենթարկված Մարիամ Գևորգյանի գործի առնչությամբ։ Բողոքի ակցիային մասնակցել են նաև Արարատի մարզի Տափերական գյուղի բնակիչները։ Հայկական գյուղի բնակիչներից շատերի համար օրն այսօր Երևանում սկսվեց։ Ճիշտ այնտեղից, որտեղ կանանց շահերը պաշտպանող կազմակերպությունները բռնարարներին պատժելու, արդար դատավարություն անցկացնելու և կանանց իրավունքների մասին տեղեկացնող պաստառներով իրենց բողոքն էին արտահայտում։ Պահանջում ենք, որ Մարիամի մասով բաց դատավարություն լինի, որ հետամուտ լինեն նման դեպքերին, գործերին, որպիսի լուսաբանվեն և հասարակական հնչեղություն ստանան։ Սկեսուրի և ամուսնու կողմից 10 ամիս շարունակ ծեցի ենթարկված Մարիամ Գևորգյանի մասին անկասկած հիշում են բոլոր նրանք, ովքեր գոնե մեկ անգամ լսել են այդ պատմությունը։ Իսկ նրանք, ովքեր չեն լսել, լուսանկարներից ու հավաքվածների բողոքներից կարող են մոտավոր պատկերացում կազմել համացանցում սադիստ Սկեսուր մականունը ստացած Սկեսրոջ մասին։ Հունվար ամսին, նոր տարվան, չեմ կարողանում, Լենինգրադի ցրտին 12 ժամ երեխուն կանգնացել է սարտուշը բացելա վրան, մազերը լրի փիթն է, քաշած, ոգած, ձերքը կոտրած, մատները քիթը պատարակաղով, այսպես լրի հետքերը կար խեղճ երեխու վրա, որ հարսը մտնում է այդ ընտանիք, պատկերացնում են տան անդամը, չէ՞, տան անդամը կարելի ասել դաշան ձևը վերաբերվել, չի կարելի ասել ջան, միջով ամուսնանը շփվել ենք մեկ ամիսի անց հետ, ծնողների հետ մեկ ամիս մնացել ենք ստեղ, ասենք, իհարկե ոչ մի տարինակ ու ոչ մի բան չեմ նկատել, գնացինք ընդդեղ ու… Այնտեղ Սանկտ Պետերբուրգում էլ սկսվեց Մարիամ Գևորգյանի ընտանեկան կյանքը, որից միայն դաժան հիշողություններ ու սպիներ մնացին։ Հետագա ամիսներին նույնիսկ փորձել է փախչել տանից, սակայն հետո ստիպված էր հետ վերադառնալ։ Տարբեր պատճառաբանությունները, որ լավ հարցը տներ, լավ չես մաքրում, լավ չես հավաքում, սկսեց արդեն ըստ դրան ծեցելը, վառելը, գալուց առաջ էլ Դավիթը սպառնացել, որ եթե հանկարծ ինչ-որ մի բան խոսես կամ ասես, իմացած եղի, որ ոչ մեկը ցախ չեք մնալու։ Հերախոսը զանգում եմ 5 րոպե պաուզա տալի, երախոս պահանջում ասես խոսած ես խոսած, նոր երախոն խոսում է, մի անգամ էլ չեն անջատես լսա խոսակցունը։ Հայկանուշ Միքայելյանին Սանկտ Պետերբուրգից բերման ենթարկեցին մեղադրելով առանձնակի դաժանությամբ խոշտանգումներ կատարելու մեջ։ Իսկ Մարիամի նախկին ամուսնուն Դավիթ Զիրոյանին դատարանն ազատ է արձակել Հայաստանի անկախության 20-ամյակի կապակցությամբ հայտարարված համաներմամբ։ Առայժմ Մարիամ Գևորգյանի գործով երկու դատավարություններն էլ հետաձգվել են, իսկ դրանցից մեկի ժամանակ Արարատի և Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարանում դատավորը բավարարել է ամբաստանյալի միջնորդությունը և դատական նիստը դռնփակ հայտարարել։ Հենց այդ վճիռն էլ բողոքի ակցիայի պատճառ է դարձել։ Սաթենի Քայրապետյան, Էդվարդ Մինասյան, Horizon.